Եգիպտոսում, գիտեք ինչ, Եգիպտոսում տրվել է այդպես կոչված երկաթե մանդատ, որպեսզի Իսրայելը ոչնչացնի բոլոր պաղեստինցիներին։ Ահա ինչ տեղի է ունեցել Եգիպտոսում։ Ու արդեն այդ իսրայելական ֆաշիստ Նետանյախուն այսօր հայտարարել է, որ հեսա վերսկսվում է պատերազմական գործողությունները։ Արդեն։ Մենք չենք ուզում որևէ մեկին արդարացնել, որ կամ ասենք շատ ավելի ուժեղ ձևի մեղադրենք, բայց դա նորմալ է, եթե ձեզ ոչնչացնում են անընդհատ։ Զոհերի թիվը ասում են արդեն 60 հազարից ավել է։ Գազա